Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Սեպտեմբերի 12-ից 13-ը Ստամբուլում կայացած Բալկանյան երկրների մինչև 20 տարեկանների առաջնությունում Հայաստանի երիտասարդական հավաքականը 2 մեդալ է նվաճել, որից մեկը կապանցի հեռացատկորտ Գոր Բեգլարյանը։ Թիմային հաշվարկով Հայաստանի հավաքականը զբաղեցրել է 9-րդ հորիզոնականը։ Մանրամասները տեսանյութում։ Վերջերս Ստամբուլում կայացել է Բալկանյան երկրների մինչև 20 տարեկանների առաջնությունը, որում Հայաստանի աթլետիկայի երիտասարդական հավաքականը 2 մեդալ է նվաճել։ Նվաճողներից մեկը կապանցի հեռացատկորտ Գոր Բեգլարյանն է։ Մայիսի 4-ին բարետի որոշմամբ ազգային հավաքականի անդամներին բացառության կարգով հնարավորություն տվեցին վերսկսել մարզումները եւ մեր ատլետիկայի մանկապետական մարզադպրոցի սաները, ովքեր որ հանդիսանում են ազգային հավաքականի եւ պատանեկան հավաքականների անդամներ, լիարժեք սկսեցին մարզվել մայիսի 4-ից։ Արդյունքը այն էր, որ Բալկանյան երկրների մինչև 20 տարեկաների առաջնությունում նվաճեցինք բրոնզե մեդալ։ Չէ, մեր կապան համայնքի արդյունքն է, այլ ողջ հանրապետության։ Մենք ուղղակի հպարտանում ենք, որ ազգային հավաքականը, պատանների հավաքականը համալրվում է կապանցի ատլետներով, կապանցի մարզիկներով եւ գտնում եմ, որ այս ամենը նրանց մարզչի աշխատանքն է։ Կորոնավիրուսի համաճարակը բավականաչափ մեծ հարված հասցրեց սպորտին։ Մարտից դադարեցվել էին բոլոր մարզումները։ Պարապմունքների ընդհատումը իր ազդեցությունն ունեցավ։ Հեռացատկում 3-րդ մրցանակային տեղ գրավելը 17-ամյա մարզիկի համար եւ պատվաբեր եւ պարտավորեցնող է։ Ես գրավեցի 3-րդ տեղը, արդյունքս 7 մետր 53 սանտիմետր։ Կարա ավելին հասնեի, բայց թափահոսքի խնդիրներ եղան։ Արտասահմանում սա եմ առաջին մեդալներ, եթե թափահոսքը նորմալ լինի, ես կկարողանայի վերցնել առաջի հորիզոնականը։ Մարզական պատվիրակության ծախսերը հոգացել է ֆեդերացիան, իսկ մարզչինը Կապանի համայնքապետը։ Մի քանի օրից կկայանա Բալկանյան երկրների մեծահասակների առաջնությունը, որին կմասնակցի նաև կապանցի Լևոն Աղասյանը։ Հայաստանում սեպտեմբերի 16-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 257 նոր դեպք, առողջացածների թիվը ավելացել է 128-ով, ընդհանուր առմամբ արձանագրվել է մահվան 923 դեպք։ Առողջապահության նախարարությունը հայտնում է, որ վերջին 24 ժամում մահացել է 3 քաղաքացի, նրանք ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Արցախում սեպտեմբերի 16-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 5 նոր դեպք։ Ազգային ժողովը սահմանեց COVID-19-ի հաղթահարման հարցում կառավարության պարետատան քայլերն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի անդամների թիվը։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորների նոր օրենսդրական նախաձեռնությունը, որով առաջարկվում է ուղևորափոխադրումների կազմակերպմամբ զբաղվողներին պահուստային տրանսպորտային միջոցների համար պետ-Թուրքի գծով արտոնություն տալ։ Նորածինների հայրերը 5 օրյա վճարվող արձակուրդի հնարավորություն կստանան, ազգային ժողովը ընդունեց նախագիծը։ Ասիական զարգացման բանկը կանխատեսում է, որ Հայաստանի հնան 2020-ին կնվազի 4%-ով նախկինում կանխատեսված 3,5%-ի փոխարեն։ Արայիկ Հարությունյանին հանդուրժում է միայն հեղափոխության առաջնորդներից մեկը լինելու համար, Անի Սամսոնյան։ Լուսավոր Հայաստան կուսակցության այս նախաձեռնությունն ավելի կուժեղացնի նախարարությանը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը հրաժարականի պահանջի մասին։ Արյունաբանական կենտրոնի նախկին տնօրենին խոշոր չափերով յուրացման մեղադրանք է առաջադրվել։ Առևտրականները կրկին կառավարության դիմաց բողոքի ակցիա են իրականացրել, պահանջելով վերանայել կառավարության որոշումը, ըստ որի ապրանք ներմուծելիս մաքսատուրք վճարելու կարգը փոխվում է, յուրաքանչյուր ապրանքի համար առանձին հարկում է իրականացվում։ Ադրբեջանի զինված ուժերի սադրանքի հետևանքով պայմանագրային զինծառայող է զոհվել։ Միջազգային լուրեր Բելարուսի նախագահի նախկին թեկնածու ընդդիմության առաջնորդ Սվետլանա Տիխանովսկայան հայտարարել է, որ եթե
Բելարուսի գործող նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն խաղաղ հեռանա, ապա կստանա անձնական անվտանգության երաշխիքներ։ Նույնիսկ կարելի է ասել վստահություն, անձամբ ես պետք է խոսեմ բոլոր մարդկանց փոխարեն, եւ այս հարցում պետք է հաշվի առնվի բոլոր մարդկանց կարծիքը, հայտարարել է Տիխանովսկայան։ Բելարուսում բողոքի ցույցերը չեն դադարում օգոստոսի 9-ին կայացած նախագահական ընտրություններից ի վեր։ Մարդիկ փողոց են դուրս գալիս, բողոքելով ընտրությունների արդյունքից, որոնց համաձայն հաղթող է ճանաչվել երկրի գործող նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Լարվածության թուլացումից հետո Հունաստանը պատրաստ է Թուրքիայի հետ ճշգրտել ծովային սահմանները։ Վրաստանի արդարադատության բարձրագույն խորհուրդը հանձնարարում է դատական նիստերն անցկացնել հեռավար ռեժիմով կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Հնդկաստանը COVID-19-ի դեմ ռուսական պատվաստանյութի 100 միլիոն չափաբաժին կգնի։ Նախագահ Դոնալդ Թրամփի ազգային անվտանգության նախկին խորհրդական Ջոն Բոլթոնը հետաքննվում է իր հուշերում գաղտնի տեղեկատվության հնարավոր բացահայտման համար։ Մեքսիկայի նախագահը ցանկանում է, որ ժողովուրդը կանաչ լույս տա նախկին նախագահների դեմ դատական գործընթացների համար։ Մարզական լուրեր։ Գերմանիայի Բունդեսլիգայի խաղերին ներկա կլինեն քիչ թվով երկրպագուներ։ Գերմանիայի կառավարությունը թույլատրել է Բունդեսլիգայի ակումբներին խաղերի մասնակցելու հնարավորություն տալ երկրպագուներին, սակայն նրանց թիվը չպետք է գերազանցի մարզադաշտի 20%-ը։ Գերմանիայի ֆուտբոլի առաջնության Բունդեսլիգայի 2020-21 մրցաշրջանը կմեկնարկի սեպտեմբերի 18-ին։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Մեկնարկել է արագ շախմատի 2020 Սենթ Լուիս Rapid and Blitz առցանց մրցաշարը։ 3 տուրից հետո Արոնյանն ու Հարի Կրիշնան ունեն 5-ական միավոր ու կիսում են առաջին հորիզոնականը։ Արսենալի հարձակվող Պիեր-Էմերիկ Օբամեյանգը նոր պայմանագիր է կնքել ակումբի հետ։ Ֆուտբոլիստը լոնդոնյան ակումբի ամենաբարձր վարձատրվող խաղացողը կդառնա։ Լոնդոնի Տոտենհեմը ցանկանում է վերադարձնել Գարեթ Բեյլին, Ուելսցին ևս ցանկանում է վերադառնալ Լոնդոն։ Օդերուհութաբանների կանխատեսմամբ սեպտեմբերի 17-ին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 6 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ նոր հանդիպում։